Գրականտապան ապրիլ միջազգային փառատոնի շրջանակներում այսօր Ավետիք Իսահակյանի անվան գրադարանում տեղի ունեցավ հանդիպում ֆրանսիացի բանաստեղծ Սերժ Վենտուրինիի հետ, ով իրականացրել է Եղիշե Չարենցի երկիր նայերի վեպի ֆրանսերեն թարգմանությունը։ Վեպը թարգմանված է առայժմ հատվածներով, սակայն բանաստեղծը մտադիր է ֆրանսիացի հասարակությանը վեպը մատուցել ամբողջությամբ։ Սրանից զատ Սերժ Վենտուրինին նախկինում թարգմանել է Սայաթ Նովայի, իսկ այժմ էլ նախաձեռնել է թարգմանել նաև Նահապետ Քուչակի ստեղծագործությունները։ Դա Չարենցի կարևորագույն ստեղծագործություններից է, և այն պետք է համեմատել Ջեյմս Ջոյսի «Ոդիսևսի» հետ։ Եվ Չարենցը և Սայաթ Նովան այն հեղինակներն են, որոնց ստեղծագործությունները թարգմանելը շատ դժվար է։ Առհասարակ ինձ համար հետաքրքիր է հայերի կյանքը ընդհանրապես, և հատկապես շատ հետաքրքիր է հայոց ցեղասպանության թեման։ Եվ ես բազմաթիվ ուսումնասիրություններ եմ կատարում այդ ոլորտում։